Եթերում սպարողի ժամն է, բարի օր, ստուդիայում Կարինե Տոնոյանն է, այսօրվա մեր թեման առողջապահության համակարգ, արտաքին աշխարհից եկող մարտահրավերներ և առկա հիմնախնդիրներ։ Իմ հյուրն է պերինատոլոգիայի մանկաբարձության և գինեկոլոգիայի ինստիտուտի գիտության գծով փոխտնօրեն, բժշկական գիտությունների դոկտոր, բժշկական համալսարանի դասախոս Արմեն Բլբուլյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Տևական ժամանակ է ամբողջ աշխարհը պտտվում է կորոնավիրուսի շուրջ, անհանգստության ալիքը չի լռում։ Նախ դոկտոր կխնդրեմ, որպեսզի մեր հեռուստա ռադիոյում կնդիրներին ասենք, թե ինչ վիրուսի հետ մենք գործ ունենք, թագակիր կոչվող վիրուսը որքանով է վտանգավոր, ինչի զգուշանա սպարողը։ Շնորհակալություն հարցի համար, կասեմ, որ վիրուսները դրանք վաղուց մեր ուշադրության կենտրոնում են։ Վիրուսները դրանք միկրո աշխարհի այն էակներն են, որոնք շատ արագ բազմանում են, և հետևաբար այն փոփոխությունները, որոնք կոչվում են մուտացիաներ, այդ մուտացիաները, այսպես ասած, նոր ձևով դրսևորվելով գալիս են և մի որոշ հանգամանքներում, մի որոշ դեպքերում նրանք դառնում են շատ ագրեսիվ մարդկային օրգանիզմի հանդեպ։ Բայց ես ասեմ, որ դա առաջի մարտահրավերը չէր։ Դա սովորական գրիպի վիրուսների շարքին են պատկանում, նաև այդ թվում նաև կորոնավիրուսը։ Նրանք բավականին շատ մարդկային զոհեր են տվել դեռ 20-րդ դարի սկզբին, այս իսպանկա կոչեցյալը, որի մասին բոլորը գիտեն, և ես կասեի, որ հերթական վիրուսը, սա ոչ էլ այդքան մնացածներից ավելի առավել ագրեսիվ է, քան մեզ դա թվում է։ Ուղղակի այստեղ մի քիչ ես կասեի, որ երևի զգուշավորությունը և կանխարգելման տենդենսը մի քիչ ավելի ադմինիստրատիվ բնույթ կրելով, մի քիչ էլ քաղաքականացված, այսպես տալիս է մի քիչ ավելի ուրճացրած մի պատկեր։ Իրականում դա ռեալություն է, յուրաքանչյուր մուտացիայի ենթարկված վիրուս առաջին ժամանակվա ընթացքում, առաջին մի քանի ամիսների ընթացքում, ինքը շատ ավելի ագրեսիվ է լինում, հետագայում երկարատև մարդկային օրգանիզմի հետ շփվելով, նրանք կամաց-կամաց իրենց պաթոգենությունը, այսինքն իրենց հիվանդացության ունակությունը, կամաց-կամաց իրենց մոտ բթանում է։ Եվ իհարկե վերջնական չի կորցնում։ Իմիջիայլոց ասեմ ձեզ, որ վակցինաների պատրաստման դասական ճանապարհը դեռ Լուի Պաստերի ժամանակվանից սկսված, ուրեմն եղել է հենց այդ ճանապարհը, այսինքն կուլտիվացիան վիրուսի բնական ուրեմն սրիդաներում, որը որ բերում էր կամաց-կամաց նրանց թուլացման, և այդ թուլացած վիրուսներով, թուլացած հարուցիչներով մարդկային օրգանիզմը վակցինացիա են ենթարկում, որպեսզի նա ունենա ստույգ, հստակ իմունիտետ։ Առողջապահության համաշխարհային կազմակերպությունը կորոնավիրուսի հարցում նման հայտարարություն է արել, որ մենք գործ ունենք միջազգային նշանակության արտակարգ իրավիճակի հետ, և հատկապես թերի առողջապահական համակարգ ունեցող երկրները պետք է զգուշանան։ Հետաքրքիր է, այս ահազանգը մեզ որքանով է վերաբերում։ Դա մեզ վերաբերում է այնքանով, ինչքան մնացած բոլոր երկրներին, որովհետև ձեզ ասեմ, որ վակցինան դեռ պատրաստ չէ, չնայած տեխնոլոգիաները այսօր վիրուսոլոգիայի շատ զարգացած են, ֆարմակոլոգիայի և վիրուսոլոգիայի տեխնոլոգիաները անգամ բարձր են, որ նրանք մի քանի ամսվա ընթացքում կարող են ստեղծել և վակցինա։ Վակցինա ոչ մեկը չունի, աշխարհում ոչ մի երկիր տվյալ վիրուսի հանդեպ առայժմ չունի, բայց մենք ունենք կարանտին հասկացողությունը, մենք ունենք այն բոլոր էպիդեմիոլոգիական միջոցառումները, սկսած դիմակից, ձեռքերը լվանալուց, աշխատել այդպես կուտակված տեղերում չհայտնվել, այնտեղ որտեղ կա հիվանդ, ընդհանրապես կարելի է խուսափել, եթե կարելի է խուսափել, ինչի անպայման մտնել հենց հիվանդի կտի տակ, կամ ասենք նրա հետ ինչ-որ համատեղ հյուրասիրության և այլ լվան։ Սա արդեն ընդհանուր կուլտուրայի հարցը, որ պետք է յուրաքանչյուրը արդեն իր համար ստեղծի։ Ինչ վերաբերում է դիագնոստիկայի, այո, դիագնոստիկայի առումով, ինչպես մեր նախարարը վերջերս հայտարարեց, մեր հանրապետությունը ունի տեստեր դիագնոստիկայի համար, բայց գիտեք ինչ, տվյալ դեպքում դիագնոստիկան երևի թե նրա համարը լինելու, որպեսզի այդ հիվանդներին հատուկ
Մեկուսացնել, այո։ Իսկ ինչ վերաբերում է բուժական մնացած պրոցեդուրաների, ապա նրանք մնում են նույնը, ինչ որ ունեցել ենք։ Մենք ունեցել ենք, մենք մի քանի տարի առաջ ունեցել ենք հատուկ ագրեսիվ մի վիրուսային, այսպես ասած, վսպիշկա մեզ մոտ, որը որ դժբախտաբար շատ ագրեսիվ էր նամանան թղի կանանց հանդեպ, և մենք մի քանի այդպես անհաջող դեպքեր ունեցանք միջալոց, ասեմ ձեզ, որ աշխարում դեռ ոչ մի պրոտոկոլ միջևերջ մշակված չէր, թե ինչպես վարել հղի կնոջը այդ նորածնին կամ այդ ներարգանդային մանուկին այդ պայմաններում, շատ ծանր, հոգեբանական ծանր վիճակ էր, բայց մենք հաղթահարեցինք իհարկե, դա ամեն մեկս ինչ-որ միտեղ փնտրելով ամենառացիոնալ ելքը։ Այնպես որ կորոնավիրուսը ինձ թվում է սա մի հերթական բան է, բայց մենք պետք է միշտ պատրաստ լինենք, միշտ։ Ինչպես խոզի գրիպի դեպքում, հա։ Այո, դրանք յուրաքանչյուր ինչ-որ նոր մուտանտներ են, որ հետո գիտեք ինչ, արդեն գրիպը դարձել է 12 ամսվա ընթացքում, այսպես ասած, քայլող վիրուս։ Առաջ մենք ունենք սեզոնային, այսպես կոչված, ակտիվություն, իսկ հիմա տարին 12 ամիս մենք պետք։ Սա երևի էվոլյուցիոն են, փոփոխություններն են, հետո մի փոքրիկ ձեզ օրինաչափություն էլ ասեմ, որ թոքաբորբերը, իսկ գրիպի հիմնական ուրեմը թիրախը դա շնչական համակարգն է լինում, որից էլ հիմնականում մենք մահացությունը տալիս ենք հենց այսպես կոչված պնևմոնիտներից, թոքաբորբերից, թոքաբորբը միշտ էլ եղել է մահացության հիմնական պարամետրներից մեկը, ուղղակի մի որոշ պիրուտ այդ հակաբիոտիկների հետ դարում մենք մի փոքր մոռացանք այդ մասին, բայց ես ասեմ, որ օրինաչափությունը ինքը կրում է իր մեջ էվոլյուցիոն բնույթ, որովհետև նորածինների մեծ տոկոսը, որոնք ծնվելուց հետո ունենում են ինչ-որ մի խնդիր, դրանց 90% դեպքերում նրանք ունենում են շնչական, ուրեմն համակարգի հետ կապված, թոքային հյուսվածքի հետ կապված, այնպես որ սա էվոլյուցիոն բնույթակրում։ Այստեղ քաղաքականություն չեք տեսնում Արմենի մեջ։ Քաղաքականությունը գիտեք ինչ, ամեն ինչում եմ ես հիմա տեսնում, իսկ գլոբալ մասշտաբներով իհարկե, դժբախտաբար քաղաքականությունը դարձրել է թիրախ մարդկային ուղեղները, դա ամենաահավոր բանն է, քաղաքականությամբ պետք է զբաղվեն քաղաքագետները, բայց երբ հիմնական ազգաբնակցությունը 90% դառնում է պոլիտիզիրվում և խոսում է, և մտածում է, և քնում է, և վերակենում, և հաց է ուտում քաղաքականության հետ, ես դա գտնում եմ ոչ նորմալ երևույթ։ Ինչ վտանգներ եք տեսնում այս դեպքում։ Հիմնական վտանգը, որ այդ ուղեղները ենթարկվում են զոմբիացման։ Մարդկային ուղեղը դա ամենաթանկ օրգանն է, և չի կարելի թույլ տալ, որպեսզի ամեն մեկը կեղտոտ, ցեխոտ, կներեք արտահայտության, սապոգներով մտնի քո ուղեղի մեջ, ապականի և դուրս գա։ Ուղեղը դա սրբագույն օրգանն է։ Մենք ինչու, չգիտես ինչու շատ մտածում ենք մեր ստամոքսի, մեր սրտի, մեր մազերի, մեր մաշկի մասին, հա, տեսողության, յատամների մասին և այլն, բայց չգիտես ինչու մենք բացարձակապես չենք մտահոգվում, չենք մտածում մարդկային ուղեղի մասին։ Ուղեղն է, որ պետք է մեզ ուղորդի, առաջնորդի։ Այսինքն տրամաբանությունը երբ հիվանդացավ, արդեն մենք գործ ունենք զոմբիների հետ, ինչն էլ կարող է բերել քաոսի ի վերջո։ Գիտեք, քաոսի առումով ձեզ ասեմ, որ ֆունդամենտալ գիտությունը, երբ որ դասական ֆիզիկային եկավ փոխարինելու քվանտային մեխանիկան, քաոսային մոմենտները այստեղ ի հայտ եկան որպես ֆունդամենտալ գիտության հասկացողություն։ Երբ որ թերմոդինամիկայի օրենքները սկսեցին հստակեցվել, այնտեղ էնտրոպիա հասկացողություն եկավ, որը որ դարձյալ համակցված է քաոսի հետ, այսինքն համակարգը ինչքանով է նա համակարգված, ինչքանով է ոչ համակարգված, այսինքն քաոսային։ Այս վերջերս ես սոցիալական պրոցեսներում եմ տեսնում ինչ-որ անալոգիա, որը որ շատ համահնչուն է դասական գիտության հետ։ Ես չգիտեմ, թե սա ինչի հետ է կապված, բայց մեծ
կապեր եմ տեսնում, այնպես որ սա ինֆորմացիա կրազմուշլենիա։ Պաստորը, մենք գնացինք դեպի քաղաքականության դաշտ, վերադառնանք ավելի պրակտիկ ոլորտ։ Խոսում ենք կորոնավիրուսից, էլի կխոսենք բնական գիտություններից եւ այն ամենից, ինչ մտահոգում է Արմենկի միջին, մտահոգությունը վարակի չէ, երբ խոսենք կզգաք հարգելի հեռուստադիտող, պետք է ասել, որ առողջապահության նախարարությունը մեր Հայաստանի Հանրապետության նշում է, որ Հայաստանում կորոնավիրուս չկա։ Միևնույն ժամանակ առողջապահության համաշխարհային կազմակերպությունը հայտարարում է, որ վիրուսի տարածման տեմպերը չեն նվազել, այսինքն մարտահրավերը մնում է։ Առհասարակ արտաքին աշխարից եկող ռիսկերը միշտ եղել են։ Դոկտոր, մենք որքանով ենք պատրաստ դիմակայել, եթե համակարգն ամբողջական դիտարկենք պատրաստվածությունը։ Դե գիտեք ինչ, մարդկային քաղաքակրթությունը վերելա նրան, որ միջազգային կապերը այնքան սերտ են եւ այնքան ակտիվ, մենք չենք կարող դրանից զերծ մնալ։ Վաղ թե ուշ կորոնավիրուսը պետք է հայտնվի եւ Հայաստանում, ինչու՞ չէ, որ դա պետք է լինի։ Մենք չենք կարող իզոլացված ապրել այս աշխարհում։ Ուղղակի տա Աստված, որ մինչեւ էստեղ հասնի, գոնե ինքը իր ագրեսիվությունը կորցրած լինի, կամ գոնե վակցինան դեռ չի հայտնվել, վակցինան հայտնաբերած լինեն, այո, այո։ Չնայած ասեմ ձեզ, այդ վակցինացիան էլ շատ դեպքերում իհարկե հիվանդացության վրա այդքան չի անդրադառնում, բայց իհարկե մահացության տոկոսը կրճատի, իհարկե կրճատ։ Երկար տարիներ սեփական նախաձեռնությամբ այցելել եք մարզեր, եթե խոսենք մեր հեռավոր գյուղերից, ու գնահատելու լինենք ընդհանուր առողջապահության օղակները, ինչ ունենք Արմենկի մեջ, ինչ է անհրաժեշտ առողջացնելու համար, վիրահատություններ եք իրականացրել, փորձի փոխանակում, մի քանի օր առաջ ես ականատես եղա հերթական զանգին, որ տեսակ ամրջով պիտի ավելի ուշ անցկացնեիք այդ հերակա, հա, վիրահատությունը, թե կարելի այսպես ասենք, այսինքն սերտ կապը անմիջական զարկերակին է ցանկացած պահի ձեզ դիմում են այդ հարցով։ Գործի բերումով եւ իմ մասնագիտական իհարկե միգուցե նախասիրություններից ելնելով, այնպես է ստացվել, որ ես արդեն 20-25 տարի է շատ սերտ կապերի մեջ եմ Հայաստանում յուրաքանչյուր մարզի հետ, յուրաքանչյուր հեռավոր շրջանի, նրանց կլինիկաների, հիվանդանոցների հետ։ Կարող եմ ասեմ, որ միչև այս վերջերս այդ օգնությունը, եթե ասենք բժշկական լեզվով, դա ուղղակի պալիատիվ։ Պալիատիվը գիտեք որն է, որ մարդ քաղցկեղով հիվանդա եւ դու ոչինչ չունես անելու, ուղղակի միայն նրան ցավազրկում ես, դա կոչվում է պալիատիվ։ Այսինքն ես այն, ինչ որ մենք անում էինք պերիֆերիայի համար, դա պալիատիվ էր, այսինքն գնալ շատ հրատապ վիրահատել, կամ այնտեղից տեղափոխեին այստեղ վիրահատել, այսինքն մեծ ջանքերով կյանքեր փրկել եւ այլն, բայց սիստեմային, համակարգային մոտեցում ես այս հարցում չեմ տեսել։ Հիմա այս հեղափոխությունից հետո ես շատ մեծ հույսեր ունեի, որ վերջ-վերջո այստեղ ահագին բան տեղում պետք է փոխվի։ Բայց ես հիմա տեսնում եմ, որ որոշ շրջաներում, օրինակ դարձյալ այդ կադրային չխարդա կոչվում է, կադրային չխարդա, այսինքն կադրեր այն հանածին նորից էլի ինչ-որ դատարան են տալիս, դատարանը նորից վերականգնում է, իղբայր օրենքի գերակայության մասին ենք խոսում, բայց բժշկագիտությունը սա մի ուրույն ոլորտ է, որտեղ պետք է նաև գնահատել մարդու մասնագիտական արժանիքները։ Նույն լավ, ենթադրենք այդ մարդը եղել է, ասենք, նախորդ ժամանակում նշանակված տնորեն, հիմա նա չի արդարացնում իրեն, բայց նա պատկերացնում է, ասենք, աշխատանքից նրան հեռացել եւ նա նորից դիմում է դատարան, դատարանը նրան վերականգնում է, վերականգնում է մի հատ էլ, բացի դրանից, ֆինանսական, ուրեմն այսպես կոչված փոխհատուցում, հա, սա աբսուրդ է, աբսուրդ է, մենք գնում ենք դեպի առաջ, ոչ թե դեպի հետ։ Այսինքն վերջո ի՞նչն է կարևոր, վերջնարդյունքը ի՞նչ ենք ցանկանում ունենալ։ Ուրեմն վերջնականը, ասեմ ձեզ, պետք է մթնոլորտը փոխվի։ Մթնոլորտը ինչպես մեզ մոտ, այնպես էլ պերիֆերիայում, հանրապետությունում, ազգի մեջ մթնոլորտ պետք է փոխվի։ Մենք պետք է հասկանանք, որ միայն ու միայն առողջ, ճիշտ, կրեատիվ, պրոսպեկտիվ, կոնստրուկտիվ մթնոլորտը կարող է ստեղծել ինչ-որ մի լավ բան։ Եթե մթնոլորտ չստեղծեցինք ադմինիստրատիվ ռիչագներով, հրամայական մեխանիզմներով, դատական պրոցեսներով, դատարանների որոշումներով, մենք ոչինչի չենք կարող հասնել։
մենք պետք է ստեղծենք։ Ես այլ մասնագիտությունների մասին քավլեցի չեմ կարող ոչինչ ասել, բայց ես այնքան լավ եմ պատկերացնում իմ բժշկագիտությունը, և ես գիտեմ, որ բժշկագիտությունը պահանջում է առողջ, վե և կրեատիվ, կասեի շատ խորիմաստ, հումանիստ, այո, մթնոլորտ, որտեղ ինքը մթնոլորտն է քեզ թելադրելու, ինչ անել, ոնց անել և ինչքան անել, հասկանում եք, գործողությունների, գործողությունների ներդաշնակությունը, պահպանման հետ, համակարգի առողջացման հետ և ոչ հակառակը։ Իսկ եթե խոսենք պայմաններ ու բժիշկների պատրաստվածություն, որակ, վիրահատող բժիշկներ ունենք մարզերում, ինչն է խոչընդոտում։ Սա էլ շատ ցավոտ հարց, շատ ցավոտ հարց, մենք պետք է հասնենք նրան, որ պերիֆերիայում մարդիկ պետք է ռադիկալ վիրահատություններին տիրապետեն բոլորով, բոլորը, որովհետև այնտեղ իրենք յուրաքանչյուր դեպքի կապակցությամբ կարող են հայտնվել շատ անելանելի և շատ դժվար իրավիճակում։ Դա մեկ, երկրորդը պատրաստվածությունը բժշկի, նրա պրոֆեսիոնալիզմը արդեն գարանտիա, որ հիվանդը չի կարող հասնել միջև կրիտիկական, այսինքն նա արդեն կարող է ինչ-որ մի բան կանխատեսել։ Անցել են այն ժանակները, երբ որ կներեք արդարությանց, որ ասում են քթի ծակ ունեն, քթի ծակով չեն որոշում բժշկությունը, բժշկությունը ունի իր ռեալ պարամետրները, և այդ ռեալ պարամետրներով էստեղ էլ է շատ կարևոր չափի զգացողությունը և խորը գիտելիքները, որովհետև խորը գիտելիքներն են թույլ տալիս ամեն մի ֆակտորի էությունը, նշանակությունը իրեն տեղում պահել։ Եթե խորը գիտելիք չկա, կա դիլետանտություն, մի փոքրիկ ինֆորմացիա, այդ ինֆորմացիան դառնում է բոլորի համար չարիք, այսինքն ամեն մի ֆակտորը պետք է գնահատվի ըստ իր էության։ Դրա համար բժիշկը պետք է օշտված լինի լայն մտահորիզոնով, անսպասելի ռակուրսներով, անսպասելի տեսանկյուններով, և այդ անսպասելի տեսանկյունները նրան թույլ կտան մի այլ ուղղությամբ, այլ տեսանկյունով գալ, մոտենալ այս պրոցեսին և լուծումը գտնել ոչ շատ տրադիցիոն, այսինքն ոչ ավանդական, ոչ ավանդական, այլ ժամանակակից բժշկության լուծումներով, եթե կա գիտելիքի, իհարկե, ասենք, որ հիմքերի հիմքը ցանկացած մասնագիտության մեջ դա կրթությունն է, կրթության որակը։ Փորձենք գնահատել, ինչ ունենք մենք այսօր, դուք նաև բժշկական համալսարանի դասախոս եք, կրթության որակ ասվածը իսկապես արդարացնում է իրեն հետագայում պրակտիկ գործունեության մեջ։ Ոյս սկսենք հենց սկզբից, որ դուք շատ ցավոտ հարց տվեցիք, շատ ցավոտ, ես դա ինձ համար էլ և ընդհանրապես յուրաքանչյուր մտավորականի, հայ մտավորականի համար դա ցավոտ հարց էր, որտև մենք 90-ականների սկզբներից, այն մութ ու ցուրտ տարիներից մենք ստացանք մի սերունդ, որը առաջին հերթին իհարկե ֆիզիկապես շատ տկար սերունդ դուրս եկավ։ Օրինակ հիմա այդ սերունդին, որ նայում ես, թե ինչպես են իրենք դիմակայում այս կամ այն պաթոլոգիային, ուղղակի մտածում ես, երևի թե սա այն ծանր պայմաններն էին, որ այս մարդիկ, այս երեխաները այդ ժամանակ 90-ականների ծնվեցին, ապրեցին և կայացան։ Երկրորդը, որ այստեղ մի ամբողջ սերունդ դպրոց չէր հաճախում, հասկանում եք, այստեղ մեր ամեն ինչը, ամեն ինչի պլանկան շատ ընկավ, և առողջական, և սոցիալական, և մենտալ, և հոգևոր, և ինտելեկտուալ, կրթական, այո, բայց գիտեք ինչներ պարադոքսը, 90-ականներին ինձ մյուս կողմից էլ զարմացնում էր, որ սնկի նման աճում էին նոր համալսարանները, այստեղ մի ամբողջ սերունդ դպրոց չէր հաճախում, բայց մյուս կողմից համալսարաններ էին, որ աճում էին։ Սա խոսում է այն մասին, որ մենք այն ժամանակ ունեինք այնքան բարձր մտավոր պոտենցիալ, պոտենցիալը ուզում էր ինքը իրեն ռեալիզացներ, բայց այստեղ ստացվեց մկրատի օրենքը, մի կողմից ինտելեկտուալ բարձր մտավորականությունը ուզում էր ռեալիզացներ իրեն և կոնկրետ մեր հասարակարգի մեջ, մյուս կողմից հասարակարգը արդեն պատրաստ չէր դրան պատասխանելու, և մենք եկանք կիսատ պրատ կրթական համակարգի։
Իհարկե, մնացածը արեցին նաև որոշ միջազգային, այսպես կոչված ծրագրերը, այսպես ես շատ ցավագին եմ մոտենում, երբ խոսում են այսպես կոչված բոլոնյան համակարգի մասին, ասեմ մի օրինակ, հա, ասենք ուսանողին դու իրավունք չունես դասագրքից, տվյալ դասագրքից առավել ինչ-որ հարց տաս, տեստային բոլոր համակարգը պետք է ընդգրկի միայն այդ դասագիրքը։ Եղբայր, եթե այդ դասագիրքը սրանից 30 տարի առաջ է թարգմանվել ռուսերենից ու դարձել է այսպես կոչված հայ դասական դասագիրք, և նրանից ելնելով նա այլևս չի թարմացվել, դու նրա հիման վրա ստեղծում ես, այսինքն այս համակարգը, ես հասկացա, որ սա մի կողմից ստեղծում է պրոգրես այն հասարակարգի համար, որտեղ ունեն իրենք բազիս, այսինքն այնքան հզոր բազիս, օրինակ արտասահմանում դասագրքեր կան, որոնց նույնիսկ հեղինակի անվանումը չի փոխվել, 200 տարի է այդ անվանումը կա, բայց 2 տարին մեկ, յուրաքանչյուր ամենաքիչը 2 տարին մեկ, նրանց ամեն մի դասագիրքը վերահրատարակվում է, վերանայվում է, իհարկե նման բազիսի հիման վրա կարելի է եւ բոլոնյան սկզբունքը ընդունել, ասել, այո, այս դասագրքից առավել դու ոչինչ չունես, որտեղ մնացածը արդեն կրում են էքսպերիմենտալ հետազոտական բնույթ, որոնք կարող են եւ հայտնվել ոչ ճիշտ, իսկ դասագիրքը մնում է այնքանով ճիշտ, որ նա այնտեղ բերվում են փաստացի տվյալները, որոնք եւ դառնում են հիմք այս նոր դասագրքերի, հասկանում եք, ուզում ասեմ, այդ ըստ այդմ, եթե գնահատենք այսօր բժշկական համալսարանում, հա, կրթություն ստացած ուսանողների կրթության որակը, ինչ պիտի ասենք? Չէ, դե եկեք իրատես լինենք, մենք շատ ցածր ենք այդ առումով, մենք շատ անելիքներ ունենք, թող ոչ ոք չնեղանա, բայց այսօր կրթական համակարգը մեզ մոտ չէ, մեզ մոտ այդ կա, այդտեղ գիտեք ոնց, հույսը դնում են սրա նրա վրա, այս ինտերնետից այս ինֆորմացիան, ինչ որ միտեղ գնում են, մեր բժշկական աշխարհում գիտեք ոնց է, այսպես գնում են մի ինչ որ երկիր, մի կոնֆերանս ենթադրենք, նու որոշ մասն էլ ես կասեի, որ երևի թե, չգիտեմ, դաժե վստահ չեմ, ասենք այդ լեզվային բարիերը հաղթահարել է թե չէ, այդ լիովին ինքը ընկալում է թե չէ, նու հա լավ գնաց, լսեց, եկավ, սերտիֆիկատը ստացավ, եւ այսօր հիմնականում մեր բժիշկների, ուրեմն կյանքի նպատակը այդ պատերին փակցնել այդ սերտիֆիկատները, ու պրիշոմ ինչքան շատ, այնքան լավ, հասկանում եք, բայց թող թե չի կարող խոսել կրթության որակի մասին, մասնագիտական տվյալների հնդուսությունների, այս ֆոնի վրա, մեկ, երկու, ասենք այս կամ այն ասպարեզում, մեկ, երկու, երեք կամ մաքսիմում 4 հոգի կարող են մի քիչ ավելի լավ մակարդակի հասնեն, մի քիչ ավելի լավ վիրահատություններ անեն, մի քիչ ավելի պրոգրեսիվ վիրահատություններ անեն, բայց այստեղ տարբերությունը այնքան մեծ է արդեն դառնում նրանց միջև, որ այստեղ այս մեկի, այս մի 3-4-ի մոտ, սա առաջացնում է ամբիցիաների մի աշխարհ, չէ, այդ մարդկանց թվում է, որ իրենք արդեն հասել են աստվածային մի կատարելության, որ մնացած բոլորը, հասկանում եք, սա տգիտության նշան է, թույլ տվեք այդպես ասել, երևի տգիտության չէ, սա երևի համակարգի բացակայության մասին է խոսում, կրթական համակարգի, ճիշտ համակարգի, եթե ճիշտ համակարգ լիներ, ապա այն բազիսը, որ տալիս է կրթությունը, կբավարարեր բոլորին, որպեսզի նրանք դառնային ներդաշնակ հարմոնիկ անձնավորություններ, հարմոնիան է, որ ուրեմն ինչ է պետք անել արմենքի մեջ, այսինքն լուծումը, քայլերի հաջորդականություն, ինչպես եք տեսնում, այստեղ ամբողջ կրթական համակարգը պետք է վերափոխվի, մենք այսօր բժշկության մեջ մեր կրթական ամբողջ համակարգը հիմնված է 19-րդ դարի նկարագրողական բժշկության վրա, դա անատոմիան է, դա ֆիզիոլոգիան է, հասկանում եք, հիմա նույնիսկ նորմալ եւ պաթոլոգիկ անատոմիա, նորմալ եւ պաթոլոգիկ ֆիզիոլոգիա, օրենքով մենք դրան էլ չպետք է նայենք, որովհետեւ նորմայի եւ պաթոլոգիայի միջեւ չկա խիստ սահման, սա էլ է զոմբիացման միջանապար, սա էլ է դժբախտության միջանապար, եւ մարդը հանկարծ մի օր հայտնաբերում է, որ այս կամ այն չափանիշը իր մոտ դարձել է պաթոլոգիկ,
Եվ նա արդեն իրեն այդ մի ամբողջ մեծ բանակից, առողջ մարդկանցից ինքը հանկարծ հայտնվում է մեկուսացման վիճակում։ Հասկանաք, սա մեծ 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 հոգեբանական տրավմա է։ Բայց մենք էլ խոսում ենք կյանքի որակի, կյանքի մակարդակի մասին։ Ուրեմն նշանակում է մենք այստեղ ենք մենք թերանում։ Ես մի անգամ ասել եմ ձեզ իմ այսպես կոչված ակումբի մասին, հա՞։ Այո, այո։ Ակումբս կոչվում է բժշկագիտական և ակադեմիական հետարքրությունների ակումբ։ Այնտեղ ընդգրկված են մեզ մոտ բժշկության, բժշկագիտության, գիտեք, բժշկությունը ասում են, ես մի քիչ չեմ ընդունում, բժշկագիտությունը դա ավելի ճիշտ է, այո, բժշկագիտություն, բոլոր ասպեկտներով, այնտեղ ընդգրկված են ֆիզիկոսներ, գենետիկներ, մոլեկուլյար բիոլոգներ, ֆիզիոլոգներ, նույնիսկ արվեստաբաններ և երաշտագետներ, գեղանկարիչներ։ Եվ ես գտնում եմ, որ մենք իդեայի, գաղափարի դիֆիցիտ ունենք։ Եվ որ մենք հավաքվում ենք, և մենք, ասենք, կարողա միջուկային ֆիզիկայի մասնագետը խոսի մեծ պայթյունի տեսության մասին, ես այստեղ զգում եմ, որ այստեղ գալիս է մի նոր գաղափար, որը կարող է շատ ռեալ, իրեալ օգտակար լինի մնացած բոլոր, ինչու՞ չէ, առաջին հերթին բժշկության վերաբերյալ։ Ուզում ասեմ, սա նպատակը հասնել, ինչի՞ նպատակը, ասեմ ձեզ, չեմ թաքցնի, նպատակը նաև ունենալ ազգային ծրագիր։ Եթե մենք այս ճանապարհով գնանք, ստեղծենք մի ամբողջ համակարգ, գնահատականների համակարգ, արժեքների համակարգ, մեր ուրույն ազգային այդ համակարգը, որը պետք է հիմնված լինի շատ բարձր կուլտուրայի վրա, շատ բարձր գիտության վրա, մենք հայերս պարտավոր ենք դա անել, որտեղ մենք հնագույն ազգ ենք։ Ես չեմ դադարում զարմանալ, թե այս արտասահմանյան մեր հյուրերը, իմ հյուրերը, ամեն անգամ նրանց բոլոր վոյաժները ես սկսում եմ մեր մատենադարանից։ Դուք չեք պատկերացնում դրանց հիացմունքը, դրանց անսպասելի փայլը աչքերի մեջ, իրենք նույնիսկ միջ այդ չեն էլ պատկերացնում, թե որտեղ էին գալու, որտեղ էին հայտնվելու։ Սկզբ նախփյուր ինչով կարող ենք հպարտանալ։ Բա մենք ափսոս չենք որպես ազգ։ Եթե կներեք արտահայտությանս, ես բառը շատ եմ սիրում, ախմախ բաների վրա մեր էներգետիկան ծախսում ենք, փոխանակ ստեղ մեր էներգետիկան օգտագործենք ստեղծագործական իմաստով։ Շնորհակալ եմ ձեզ բովանդակալից զրույցի համար։ Մեր եթերը այսօր տարբերվեց մյուսներից իր ոչ պրակտիկությամբ, բայց խորը բովանդակությամբ, ինչը կարծում եմ արդարացված է, որովհետև ամեն ինչի հիմքում հենց բովանդակությունն է։ Եթե բովանդակությունը կա բառի զբուն իմաստով, ապա մենք վերջնարդյունքին ցանկալի հասնում ենք։ Սպարողի ժամներ և իմ հյուրն էր բժշկական գիտությունների դոկտոր Արմեն Բլբուլյանը։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։ Հաջողություն։ Arnews FM. Այն ամենն, ինչ կարևորում ես։